10 սփռից հողափորության դեպք զբաղվում ունենք այս էլևատորը 10,000 տոննանոց, ամեն մի տանը 2.5, 4,000 սարքեր, այսպես ուզիան, զդող, ռաշնակար, տեխնիկան, սարքեր. Նորը, հա, նորը չի, որակով են ավեր է ունենը. Իս ինչ ֆիրմա է? Իս Ջոն Դիր, Ամերիկայի ամենաառաջատար տեխնիկան Ջոն Դիրն է. Դաշտերը ունեք, հա? Դաշտերն է, ես ինքս Ռուսաստան եմ մնում. Դեռ ունենք զուգահեռություն, մեր ծառայությունը 32,000 հեկտար հողարկ է։ Իսկ ստեղ? Ստեղ 2,000 հեկտար ունենք. Հա, 10 թվից. Շատ լավ, ու շատ շատ հողարկ է։ Ու ծորեն լցվում է ստեղ։ Հա, ծորենը մենք ստեղից ընդունում ենք։ Ստեղ զտող սարքերն են, մի քիչ կարողացեք առաջացեք, այն վերևս է ծրվում է, այս էլ չորացնող սարքերն են, չորացնելուց հետո գցում է այստեղ, սա մեխանիզացված է, նույն էլ մի կնոպկի հաշվում, արդեն մի կնոպել է դարձում։ Իսկ քանի գիտեք խոսում է։ 6-8 տարեկան աշխատում ենք, հլա լրիվ չենք էլ է մակսիմումի, 15,000-ի վրա։ Այսօր արդեն ամսական 1,000-ի ուտեցիք է։ Իսկ քանի ամսական ենք մարդում։ 4։ Քանի, ինչքան, քանի կիլոյի։ 75 կիլո ժգոյ, 45 կիլո բսով։ Շուկան է դպրանում ժգոյ։ Մենք իշտ ոնց որ ստանդարտի ծխածր է։ Հայաստան է ասում, որ Հայաստանի։ 70 վրա են աշխատում մսով։ Մեր մոտ 70 արդեն պրոբլեմ է։ Եվ որովհետև մեր մոտ սալի բանի մշակման կուլտուրան ավելի ծածր է։ Միսը մինչ է 70 ասում ես, որ պրոցես է անցնում է, էլ է, 40-50 համար։ Որտեղ է ֆիզիկապես այս մոտակայքը։ Այսի գտնվում է Գյումրի ճանապարհն է, այս այո, հարավ աճ ենք ունենք։ Մի քանի կորպուս ունենք, առաջում է սա Պիսակալար։ Լամպերը որ վառում են, այսօրվա ամենաշատը երեկվա ծնված բաներն են։ Լամպերը ինչքան է։ 4-ն է։ Շոկուսիկով։ Իրանց տակը տակացվող հատակները մեծ օբյեկտով 28 օր որ հետ են ապրում, հետո տեղափոխվում են։ Սենց մի քանի կորպուս էլ է, ընդհանուր 150 տեղ ունենք։